Պատիվ ունեմ դաշինք, քվեաթերթիկ համար 6. Պատիվ ունեմ. Ուսադիր կրող մարդու համար պատիվ ունեմ բարակապակցությունը դա զուտ խոսքեր չեն։ Պատիվ ունեմ բարակապակցությունը դա սպաների, զինվորականների, առհասարակ համազգեստ հագնող մարդկանց համար ապրելակերպ է։ Ես ունեմ շատ-շատ ընկերներ ազգային անվտանգության ծառայությունում, ոստիկանությունում, դատախազությունում, քնչական մարմիններում, զինված ուժերում, հարկային, մաքսային, բոլոր-բոլոր տեղերում, քրեակատարողական հիմնարկում, եւ նրանք ինձ պարբերաբար զանգում են եւ ասում են. Լավ, ի՞նչ է ալնելու, ի՞նչ ենք անելու։ Հիմա օգտվելով առիթից ուզում եմ դիմեմ բոլորին։ Պարոնայք գեներալներ, պարոնայք սպաներ, ենթասպաներ, շարքայիններ, ես շատ լավ հասկանում եմ, թե ինչ հոգեվիճակում եք դուք։ Ես ձեզնից մեկն եմ, ում անձամբ չեմ ճանաչում, ես համարում եմ, որ նրանք իմ եղբայրներն են և քույրերն են։ Խնդրում եմ բոլորին, ունիսի 20-ին գնալ ընտրատեղամաս, վերցնել համար 6 քվեաթերթիկը, որի վրա գրված են բոլոր ուսադիր կրող մարդկանց համար հարազատ բառեր, պատիվ ունեմ, և կատարել իրենց ընտրությունը հանուն ապահով և բարեկեցիկ Հայաստանը։ Պատիվ ունեմ դաշինք, քվեաթերթիկ համար 6. I'll be right back.